Այսօրվա տվյալի համաձայն Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 442 նոր դեպք 2825 թեստից, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 143749-ի։ Առ այսօր արվել է 744863 թեստ, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 7 քաղաքացի, մահացածների թիվը 3215 է։ Գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 2 դեպք, նման դեպքերի թիվը 822 է։ Մեկ օրում առողջացածների թիվը 378 է, ընդհանուր առողջացածներինը 164463, փաստացի բուժվողներինը 5249։ Արցախում կատարված 48 թեստավորման արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 դեպք։ Արցախում 2021 թվականին իրականացվել է 3403 քաղաքացու հետազոտություն, որից 511-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։ Ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2395 դեպք, կատարվել է 20851 թեստավորում։ Տեսչական մարմինները զգուշացնում են կորոնավիրուսի տարածումից խուսափելու նպատակով վերահսկողությունն առաջիկայում կխստացնեն։ Բարձրաձայնվեցին բոլոր այն ոլորտները, որոնք ռիսկային են եւ որտեղ պետք է ավելի ուժեղացնել վերահսկողությունը, սկսած մանկապարտեզներից վերջացած տրանսպորտով։ Ճիշտ կլինի տնտեսվարողները թարմացնեն սպիրտի ու ալկոգոլի պաշարը, այլապես չդժգոհեն թե տուգանում են, ասում է Գեորգի Ավետիսյանը։ Առաջին խախտման ընթացքում նախազգուշացում ենք տալիս, նոր երկրորդ խախտման ժամանակ արդեն որպես երկրորդ խախտում ենք տուգանում, այսինքն 150-ից 500,000 դրամ։ Տուգանքից թանկ առողջությունն է, բժիշկները զգուշացնում են, քովիդով վարակվողների 20%-ը հիվանդությունը ծանր է տանում, 5%-ը ծայրահեղ ծանր։ Արդեն մեկ ամիս է Հայաստանի քաղաքացիները Ռուսաստան մեկնելու համար պետք է հեռախոսում պարտադիր ներբեռնեն ճամփորդիր առանց COVID-19-ի ծրագիրը, թռիչքից 72 ժամ առաջ էլ թեստ հանձնեն։ Ինքնաթիռ նստել կթույլատրվի միայն բացասական պատասխանի ու դրա QR կոդը ստանալու դեպքում։ Էլեկտրոնային ծրագրի ժամկետը երկարաձգվել է եւս մեկ ամսով։ Մեկ այլ փոփոխությամբ էլ ընտանիքի յուրաքանչյուր անդամի թեստի արդյունքն առանձին սմարթֆոնում պահելու անհրաժեշտություն չի լինի։ Երբ որ ընտանիք էր մեկնում, ընտանիքի յուրաքանչյուր անդամը իր համար պետք է ունենար առանձին հեռախոսը, առանձին ներբեռնված, հիմա դա կարելի անել մեկ հեռախոսով։ Հեշտացված այս կարգը գործում է նաև Բելարուս մեկնելու դեպքում։ Իրավիճակով պայմանավորված հնարավոր է ճամփորդիր առանց COVID-19-ի էլեկտրոնային ծրագրի ժամկետը երկրորդ անգամ երկարաձգվի։ Հայաստանում գտնվող Արցախի չափահաս քաղաքացիներին 2021 թվականի մարտ-մայիս ամիսներին ժամանակավոր կացարան տրամադրող իրավաբանական անձինք եւ անհատ ձեռնարկատերերը երամսյա սոցիալական աջակցություն կստանան։ Յուրաքանչյուր չափահաս հյուրընկալվողի համար 30,000 դրամ։ Աջակցությունից օգտվելու համար դիմել կարող են միայն այն իրավաբանական անձինք եւ անհատ ձեռնարկատերերը, որոնք ժամանակավորապես հյուրընկալել են արցախցիներին եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության նախաձեռնությամբ հաշվառվել են փետրվար ամսվա կոմունալ ծախսերի փոխհատուցման նպատակով։ Դիմումները կընդունվեն online.ssa.am կայքում յուրաքանչյուր ամսվա համար տվյալ ամսվա 25-ից մինչև հաջորդ ամսվա 5-ը ներառյալ։ Աշխատանքը եւ ուսումը համատեղելն արդեն ավելի հարմար կլինի։ Կառավարության հաստատած մասնագիտությունների ցանկով արկա ուսուցմամբ մագիստրատուրայում, ասպիրանտուրայում եւ օրդինատուրայում սովորողները կարող են իրենց ուսման վարձը փոխհատուցել եկամտային հարկից։ Բարձ ու աշխատող հանդիսացող ուսանողը կարող է օգտվել միայն մեկ մասնագիտություն ձեռք բերելու համար։ Եկամտային հարկը տրվում է աշխատող ուսանողի աշխատավարձի եւ դրան հավասարեցված վճարումների մասով։ Միաժամանակ կարեւոր է գործատուն պետք է ներկայացրած եւ վճարած լինի եկամտային հարկը։ Վճարվող ուսման վարձի գումարի վերադարձման կարգը կիրառելի է 2020 թվականի սեպտեմբերի 1-ից հետո սկսվող ուսումնական տարիների մասով։ 2020-21 ուսումնական տարում ուսանողները պետք է դիմումները ներկայացնեն ուսումնական տարվա ավարտից հետո 3 ամսվա ընթացքում։ Երկու օրից Երևանի մետրոպոլիտենը կնշի ստեղծման 40-ամյակը։ Մետրոպոլիտենի տնօրենի պաշտոնակատար Գևորգ Ավետիսյանի խոսքով 2020-ին Երևանի մետրոպոլիտենի ուղևորահոսքը 50%-ով կրճատվել է։ 2019-ին ուղևորահոսքը կազմել է 21 միլիոն մարդ, 2020-ին 11 միլիոն մարդ։ Ցերեկային ուղևորահոսքը կազմում է 50-ից 55 հազար մարդ։ Ավետիսյանի խոսքով մետրոյի նոր կայարանի կառուցման հարցը քննարկման փուլում է, ժամկետների մասին դեռ ոչինչ հայտնի չէ։ Մարտի 7-ին հոբելյանական 40-ամյակի կապակցությամբ երիտասարդական եւ հանրապետության հրապարակ կայարաններում կլինեն ցուցահանդեսներ, երկարամյա աշխատանքային փորձ ունեցող աշխատակիցները կստանան պարգևատրոններ, շնորհակալագրեր, պատվոգրեր, մեդալներ։ Հերավար կարգով կայացել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել է փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը։ Օրակարգում հայկական կողմի նախաձեռնությամբ ընդգրկվել է նաև ԵԱՏՄ սակագնային արտոնություններից օգտվող զարգացող երկրների ցանկից 75 երկրի, այդ թվում Թուրքիան, հանելու վերաբերյալ առաջարկը, որն ընդունվել է միաձայն եւ ուժի մեջ կմտնի որոշման հրապարակման պահից 6 ամիս հետո։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի մայիսի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 2.86%-ով եւ կազմել բարելի դիմաց $68.65։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի ապրիլի մատակարարումների ֆյուչերսային գործարքները թանկացել են 2.79%-ով եւ կազմել բարելի դիմաց $65.61։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջինն արժեցել է 525 դրամ 46 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 626 դրամ 82 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 3 լումա։